ըստ էության այս պրոցեսը մեկնարկեց նաև հենց Բարգավաճ Հայաստան կուսակցության թիրախավորումից հետո ԲՀԿ-ն չկարողացավ անցնել ազգային ժողով։ Հիմա Սահմանադրական դատարանը ըստ ձեզ կուղղի սխալը, թե ոչ։ Ախ, ԲՀԿ-ն մեկ ուղում անցավ ազգային ժողով, Բարգավաճ Հայաստանից գողացան ազգային ժողովում լինելու իրավունքը, բայց նույնիսկ Բարգավաճ Հայաստանի մեջ չի խնդիրը, այլ 60,000 քաղաքացիների շուրջ, որոնց ընտրական իրավունքի գռեհիկ ոտնահարում է տեղի ունեցել։ Սա մեկ։ Երկրորդը, ես 95 թվականից ընտրական պրոցեսներին քաջածանոթ մարդ եմ։ 96 թվից Սահմանադրական դատարան վիճարկումներ ա եղել, գրեթե բոլոր ընտրությունների հետ կապված։ Իհարկե նման մասշտաբի վիճարկում աննախադեպ է, երբեք չի եղել, որովհետև հիմա դուք գիտեք, որ տարբեր սեգմենտների 7 ուժեր բողոքարկել են, եւս 3-ը չեն բողոքարկել, բայց ընտրությունները լեգիտիմ չեն համարում՝ ՀԱԿ, Լուսավոր Հայաստան, ԱԺԲ։ Այսինքն սա խոսում է ընտրական ինստիտուտների նկատմամբ տոտալ անվստահության մասին։ Իրավական բոլոր հիմքերը կան, որ Սահմանադրական դատարանի նախագահն ու նրա անդամները Վահագն Հովակիմյան չդառնան։ Բայց ես իհարկե չեմ հավատում, որ Սահմանադրական դատարանը, ասում եմ, չեմ հավատում, որ չեն դառնա Վահագն Հովակիմյան կամ Նիկոլ Փաշինյան, հա։ Դրա համար մի անգամ է Սահմանադրական դատարանը մի փոքր շեղում թույլ տվել իրան մեր պատմության մեջ 2003 թվի նախագահական վիճահարույց ընտրություններից հետո ՍԴ-ն թեև մերժեց ընդդիմության հայցը, բայց որոշեց, որ մի տարի հետո իշխանությունները վստահության հանրաքվե պիտի անեն։ Այդ մի տարին էլ քթներիցս եկավ, այդ լղոզված ձևակերպման պատճառով բախումներ եղան, օրինակ ես էլ կալանավորվեցի մի քանի ամսով եւ այլն։ Ես լավատես չեմ, հույսեր չունեմ։ Ես ավելի շատ հակված եմ ենթադրել, որ այս ինն էլ այն 7-ի պես հանցագործներ կդառնան հանուն Նիկոլ Փաշինյանի։ Այդ դեպքում քաղաքական ուժերը ինչու իրենց քաղաքական պայքարի առանցքը տեղափոխեցին Սահմանադրական դատարան։ Պիտի անեին, իրավական գործիքակազմ ա, պիտի ամբողջը օգտագործենք, որովհետև մարդու իրավունքների պաշտպանության տեսակետից չի էլ բացառվում, որ վիճարկումներ լինեն նաև մարդու իրավունքների կատարվածքով եվրոպական ատյաններից, դրա համար պետք է սպառել ամբողջ զինանոցը։ Սա մեկ։ Երկրորդը, անկախ նրանից ՍԴ-ն բավարարելու է թե չէ, մենք լրիվ օրինական եւ իրավական հիմքերով դիմել ենք ՍԴ։ Մենք պիտի այն կանխավարկածով չառաջնորդվենք, որ իրենք բավարարելու են թե ոչ։ Սա շանս է այս մարդկանց համար։ Կամ իրավունքի օրենքի դաշտում կդառնան, կամ Նիկոլ Փաշինյանի գրպանի տուզիկները կդառնան։ Հիմա իրանց ընտրությունն է, ինչ ընտրություն ուզում են, թող անեն, մեծ հաշվով։ Կարծում, ընդդիմությունը վախենում է իշխանությունից, որ փողոց դուրս չի գալիս, թե վախենում է, որ մարդիկ չեն հավաքվի։ Ինչ է նշանակում իշխանությունից վախենալ։ Որ տանեն, ձերբակալեն, քրեական գործեր։ Գիտեք, առանց դուրս գալու էլ տանում են, ձերբակալում են, ունեզրկում են, ամեն ինչ էլ անում են։ Այսինքն, եթե դրան նայես, մի հատ մարդու հետ գործ ունես, որ ինչքան հանգիստ մնաս, այնքան ավելի շատ է նստացնելու, ունեզրկելու, ամեն ինչ էլ անելու։ Գիտեք, հեղափոխական վիճակ չի երկրում, եկեք շատ անկեղծ լինենք, հիմա պետք չի էլի մենք մեզ պատրանքներ ստեղծենք, հետո այդ պատրանքներով ժողովրդին կերակրենք, հետո խաբենք ժողովրդին, հիասթափեցնենք։ Երկրում հեղափոխական սցենար չի։ Իշխանությունը կարող է փոխվել 1-ից 1.5 տարվա կտրվածքով։ Հիմա ընդդիմությունը պետք է ստեղծի արդյունավետ համակարգեր այդ խնդիրը լուծելու համար։ Պարոն Սուրենյանց, որ նշում եք զինանոցը պետք է ըստ էության սպառել, չեք կարծում, որ այդ զինանոցը սպառելու հետ մեկտեղ սպառվելու է նաև ժողովրդի էներգիան, որովհետև այլ բան է հենց ընտրությունների հաջորդ օրը կուտակված էներգիան, այլ բան է, որ 1 ամիս հետո կամ 2 ամիս հետո փողոցում ինչ որ քաղաքական պայքար կեներացվի։ Եթե հեղափոխական ընդդիմություն լիներ, օրինակ, գիշերը ժամը 2:20, ամսի 7-ի, փողոց կհաներ ժողովրդին, որտեղ Նիկոլ Փաշինյանը գնացել էր իշխանության ուզուրպացիայի։ Այսինքն ԲՀԿ-ն էր հեղափոխական։ Ասում եմ, ընդհանրապես հիմա Հայաստանում հեղափոխական ընդդիմություն չկա, սա քննադատություն չի, փաստ է ուղղակի։ Բնույթով այս ընդդիմությունը փոփոխության ձգտում է, բայց հեղափոխական չի։ Ես եղել եմ ընդդիմադիր հարթակներում, որոնք Պատճառը իսկապես էլ ի՞նչն է պատճառը, որ վերջի պահին զադնի են։ Զադնի չեն դնում։ Ես այդ գնահատականը, ընդհ այդ զադնի դնել, գազ տալ, բան, այդ տերմինները էս ընդդիմության համար, զադնի դնող չկա, բոլորն էլ պայքարում են, եթե պայքար չլիներ, այս հետապնդումներն ու բաներն էլ չէր լինի։ Սուրենյան, այդ հետապնդումների համատեքստում էլի մի հատ Նայեք, ասում եք արդյունավետ մեխանիզմներ ստեղծել։ Համակարգեր։ Համակարգեր։ Հիմա արդյունավետ համակարգեր առանց այն անհատների, որոնք ի վիճակի են իրենց ռեսուրսները ներդնել։ Զոր օրինակ ձեր կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը, որին փորձում են մեկուսացնել, կամ փորձում են մեկուսացնել այլ քաղաքական ուժերի ակտիվ դերակատարներին։ Ինչպես է հնարավոր այդ Ձեր հարցի, ես ձեր հարցի ենթատեքստը լրիվ հասկացա։ Ուրեմն հետսովետական ավտորիտար տարածքնում, այս կարգի երկրներում, երբ խոշոր կապիտալի կրողները ձեռնոց են նետում իշխանությանը ու լավ են անում, որ ձեռնոց են նետում, պիտի պատրաստ լինեն, պիտի պատրաստ լինեն տարբեր սցենարների։ Ուրեմն ստեղծված իրավիճակներում իմ հարգարժան ավագ ընկերը, պարոն Ծառուկյանը, մեր մյուս խոշոր սեփականատերը Սամվել Կարապետյանը մի հատ հստակ գիտակցում պիտի ունենան եւ ես կարծում եմ ունեն այդ գիտակցումը, իրենք կամ պիտի ռեսուրսներ դնեն արդյունավետ համակարգեր ստեղծելու մեջ շատ արագ, կամ պիտի նկատի ունենան, որ եթե այդ չեն անում, ռեժիմը մեկը գրոհել է իրանց վրա մինչև վերջ։ Այսինքն այդ հարցը իմ տիրույթում չի, ես, բայց իմ պատասխանը հստակ ասում եմ։ Կամ իրանք պիտի ռեսուրս դնեն քաղաքականության մեջ եւ հասնեն հաջողության, կամ էլ պիտի պատրաստ լինեն, որ այս ռեժիմը, այս իր պարագլխով մինչև վերջ գնալու է։ Պարոն Սուրենյան, նշում եք, որ երկրում հեղափոխական մթնոլորտ չէ, նաև նշում եք, որ ժողովուրդը հունիսի 7-ի գիշերը 2:20 պետք է դրսում լիներ։ Ասում եմ, եթե հեղափոխական առաջնորդ լիներ, հեղափոխական առաջնորդ, այսինքն միայն հեղափոխական առաջնորդից էր կախված, ձեր նախընտրական շրջանում թույլ տված սխալներից չէ, որ ժողովրդի հետ չեք խոսել, Բազմաթիվ սխալներ են կարել, ես մեր ժողովրդից ներողություն եմ խնդրում սխալների համար, անձամբ իմ, եւ կարծում եմ ճիշտ կանի ամբողջ ընդդիմությունը։ Մենք անպիտան ենք եղել, եթե չենք կարող, այսինքն բավարար պիտանելիություն չենք ունեցել, եթե այս իշխանությունը պահպանվում է։ Եվ իսկապես ընդդիմությունը խնդիր ունի անկեղծ կոմունիկացիայի միջոցով ժողովրդից նաև իր սխալների համար ներողություն խնդրի։ Կարող է մենք չգիտենք, որ Նիկոլ Փաշինյանը Մայս Թերեզա չի։ Նիկոլ Փաշինյանը պիտի աներ այն, ինչ որ արել է։ Բնականաբար մենք բավարար չափով չենք կարողացել պատրաստ լինել համարժեք պատասխան իշխանությանը տալու, բայց այդ չի նշանակում պայքարը պետք է հիմա դադարեցվել։ Եթե պատրաստ չենք եղել, սխալներ ենք արել, անշուշտ, ինչի համար պետք է ժողովրդին ներողամտությունը հայցենք, հակառակ պարագայում հասարակությունը իրավունք կունենա մեր անկեղծությանը չհավատալու։ Այս պարոն Սուրենյան, ձեր թվարկած քայլերը հաջողության հասնելու համար ընդդիմության շրջանում ընդդիմադիր Խոսում են։ Ասում է հերիք է։ Ընդդիմադիր ուժերի շրջանում քննարկումներ եղել են կամ նախատեսվում են ձեր նշած քայլերի շուրջ հաջողության հասնելու համար։ Ընդդիմության շրջանում ձեր թվարկած քայլերի շրջանակում հաջողության հասնելու համար քննարկումներ եղել են կամ նախատեսվում են։ Միշտ էլ քննարկումներ լինում են, միշտ էլ համոզված եղեք, որ մենք արդյունավետ համակարգեր գտնել կարող ենք։ Շնորհակալություն։